Հարիլի սիրելիներ, այսօր գիրագիերեք մայիս 2015-ի առավոտյան դերունական աղոտքով գսկսինք Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի ազգային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորյա գրոնական ծրագիրը։ Ընտրենք Մոնտեբելլոյի Սուրբ Խաչմայր դաջարի հոգևոր հովիվ արժանապատիվ դեր Աշոտ Քահանա Քամբուրյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն։ Այսօր լուսավոր ամբերունդ մեջ են փոցանիշ պայլքով գերեւի դերունական Սուրբ Խաչի նշանը։ Սիրելի հավատացյալներ, հայաստանյաց արաքելական Սուրբ Եկեղեցին Զատգվահինքերորդ գիրագին նվիրած է երևման Սուրբ Խաչի հիշադակին։ Արդարև Խաչի երևումը դեղի ունեցած է Երուսաղեմի մեջ 351 թվականի մայիս 7-ին Կոստանդ Կայսեր ժամանակ և Երուսաղեմի գյուրեղ եպիսկոպոսի օրերուն։ Հսկայական Խաչի լուսեղեն նշանը գերևի կոկոտայեն մինչև ծիտենյած լերան ամբողջ տարածքին վրա։ Երուսաղեմի մեջ գտնվող ժողովուրդը ականատես եղավ Խաչի այդ լույսին, աստվածային այդ նշանին, որ լուսավոր ամբերունդ մեջ են այդ օր ամբողջ աշխարհին կհայտնվեր։ Հայ ժողովուրդը մեծ հավատքով կապված է Խաչին, անոր մեջ տեսած է Քրիստոսի քարոզած բոլոր աստվածային ճշմարտությունները։ Կարաթև Խաչը հավատացյալի կներգայացնե 4 հիմնական խորհուրդներ։ Առաջին՝ աստվածային զորությունը, Քրիստոսի սերը, դարավանքն ու նվիրումը եւ վերջապես հաղթանակն ու փրկությունը։ Սիրելիներ, այն Խաչը, որ մահվան եւ բադիժի անար կորձիք էր, այսօր հաղթության յանքի Եվ հույսի խորհրդանիշ է մեզի։ Չար մարդիկ փորձեցին կամել եւ անշարժացնել աստվածային հրաշագործ այն ցերքերը, որ Քրիստոս միայն բարիք տարածած էր, անոնց հբումը գույր աչկերուն լույս պարգևած էր, գաղերուն եւ հիվանդներուն բժշկություն, նույնիսկ մերելներուն հարություն եւ կյանք շնորող այն ցերքերը, Մարդիկ հանդգնեցան քամել եւ թաղել։ Սիրելիներ, երեման Խաչի դոնը մեր ինքնության հայտնաբերումն է։ Քրիստոսի խաչապայդին առջև ճանաչումն է մեր եսին։ Այսօր արդյոք ուր է մեր յանքի խաչապայդը։ Խաչը Քրիստոսի մեր մեջ ներկայություն է։ Գտնենք յանքի մեր խաչը։ Գտնենք Քրիստոսը մեր մեջ։ Սիրելիներ, թեև հալածանքի եւ նահատակության տարեր անցած են,
Սակայն այսօր գենտանիին հադագության եւ վգայության տար է։ Պետք է որ ամուր բռնենք կյանքի մեր խաչը, որովհետեւ խաչեն ու խաչյալեն զատ քրիստոսնյային համար չգան բարձանք եւ փրկություն։ Ներկա ժամանակներուն մարդիկ հաջող կբարձենան իրենց ֆիզիկական ուժով, իրենց արդակին քեղեցկությամբ, հարստությամբ եւ գիտությամբ։ Պողոս Արաքյալ հեղաշրջեց այս սխալ քաղապարը եւ բարձանք սեվեց խաչը ասելով. Այլ ինձ գավլիցի, որ դիրոջ Հիսուս Քրիստոսի խաչեն զատ, ուրիշ բանով բարձենամ։ Քրիստոնյա ավադասյալին կյանքի մեծ սիրելիներ խաչը եղավ գենտանի մշտական հարադև ներգայություն։ Խաչը եղավ չարը խապանող եւ չարին դեմ ամուր գանքնող զինանշանը։ Հայ ժողովուրդը խաչը միշտ բարձր բահեց, զայն իր գործքին գրեց որպես ամբարդելի վահան եւ հաղթանակի նշան։ Խաչը իր արդակին նյութական երևույթով ոչ մեգարժեք կներգայացնե հավատացյալի կյանքին։ Անալլա պայդե ոսկի է կամ արձաթե։ Կարևորը եւ գենսական անոր մեջ գտնվող ներքին հոգեղեն իմաստին ճանաչումն ու ապրումն է հավատացյալին։ Հայ ժողովուրդը խաչի ներշնչումով ապրած է իր կյանքը, զայն լուսավոր ճահի մնման իր արջևեն դարած է, անով ինքզինք պաշտպանած է իբրև ամբարդելի վահանը, իբրև հաղթանակի զենքը, անոր թիմած է իր կյանքի նեղ եւ ալեգոծ օրերուն, խաղաղ եւ հանդարտ նավահանգիստ մկտնելով անոր լուսավոր թևերուն տակ։ Խաշը մեծի դված է զորություն, սեր Քրիստոսով հաղթելու մեր այս կյանքի դժվարություններուն։ Հայ ժողովուրդը հավատաց խաչյալին, անոր հարության եւ անմահության խոստումին։ Հայ մամիկը երբ իր մանուկ զավակը օրորոց տներ, կամ իր երիտասարդ տղան ճակատ գրգեր գսեր, Աստուծո աչքն ու խաչը բահաբանը լանքեզի, որդիակ իմ։ Հայ ժողովուրդը խաչի մեջ տեսած է խորհրդանիշը, թե իր դարաբանքին եւ թե իր հաղթանակին։ Այսօր հակառակ մեր այս կյանքի դժվարություններուն եկեք ամուր գարչած մնանք մեր քրիստոնյական հավատքին։ Խաչի երևման այս տոնին փանանք մեր հոգի աչքերը, Քրիստոսի խաչապայդին առջև ծնրատիր խոնարեցնենք մեր սրդերը, մեր մեջ ընդունելու բնագեցնելու խաչն ու խաչյալ փրկիչը։ Այս օրերուն հայ ժողովուրդը որքան պետք ունի Քրիստոսի եւ անոր խաչին ներկողզող զորության։ Հետևաբար Քրիստոսի փրկարար խաչի ապավինելով սիրելիներ, եկեք մեր նայվածքը ուղենք Աստուծո լուսավոր խաչին, խնդրերով ամենագալին, որ ուղեցույցը լա մեր կյանքին ու ապրելակերպին, եւ հավատքով սպասենք այն օրվան, երբ Քրիստոս աստվածային փառքով եւ զորությամբ երկնքի լուսավոր անվերուն մեջ են դարձյալ օրը մեզի պիտի հայտնվի, մեզ իր երկնային ուրախության ժառանգորդները դարձնելու։ Փառավորենք Սուրբ Երրորդությունը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, այժմ եւ միշտ հավիդյանս հավիդենից, ամեն։
Գհաղորդենք լուրեր ազգային առաջնորդարանի կորձունեյութենեն։ Այսօր գիրագի 3 մայիսին Ենսինոյի սրբոց նահատակած եկեղեցվո մեջ Սուրբ Պատարագին պիտի հանդիսաբեդե թեմիս Փարեխնամ առաջնորդ Բարձրաշնոր Դերմուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյան և պիտի փոխանցե օրվան պատկամը։ Սուրբ Պատարագը պիտի մատուցե եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դերազմիկ քահանա Խաչատուրյան։ Սուրբ Պատարագեն յետք առաջնորդ սրբազանը պիտի նախակահե եկեղեցվո գողքին կանգնած ցեղասպանության զոհերու նոր հուշագոթողին քողազերծման և օրդնության արարողության։ Հայկական ցեղասպանության 100-ամյակի հիշատակման նախաձեռնություններու ձիրին մեջ հարաճիկա մայիսի 7, 8 և 9 օրերուն պատմական հանգրվան մը պիտի արձանագրվի Միացյալ Նահանգներու մայրաքաղաքին Վաշինգտոնի մեջ։ Մեր եկեղեցվո 2 վեհապար հայրաբետները նորին Սուրբ Օձություն դերդեր Քարեկին 2-րդ ամենայն հայոց և նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին կաթողիկոսները, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության նախագահ նորին Վսեմություն Սերժ Սարգսիսյան անցամ պիտի նախակահեն հիշադակի արարողությանց և մշակութային ծերնարգներուն։ Նախատեսված են հետևյալ արարողություններն ու ծերնարգները։ Էկյումենիկ արարողություն National Cathedral-ի մեջ, երաժշտական համերգ The Music Center-ին մեջ, հանդիսավոր Սուրբ Պատարագ National Shrine of the Immaculate Conception դաջարին մեջ և ճաշկերույթ ընդունելություն Marriott Marquis Bangkok-ին մեջ։ Արևմտյան մեր թեմը ևս մասնագից պիտի ըլա ոգեգոճման պատմական ծերնարգներուն։ Առաջնորդ սրբազանին գլխավորությամբ բազմանդամ պատվիրակությամբ մը, որուն մաս կգազմեն ազգային վարչության անդամներ, բարերարներ և ազգայիններ։ Այսօր Սուրբ Պատարագին յետք առաջնորդ սրբազան հոր հովանավորությամբ դեղի պիտի ունենա Հոլիվուդի Սուրբ Կարապետ Մայր եկեղեցվո գիրակնորյա վարժարանի դարեգան հանդեսը նվիրված ցեղասպանության 100-ամյակին։ Հանդիսությունը պիտի սկսի եկեղեցվո գողքին կանգնած նահատակած խաչքարի առջև աղոթքով։ Եկեղեցվո հոգևոր հովիվը արժանապատիվ դեր Վիգեն ավագ քահանա Վասիլյան իբրև առաջնորդ սրբազանի ներկայացուցիչը պիտի մասնակցի արարողության, ապա Գարաբեդյան սրահին մեջ պիտի իրագործվի պատշաճ հայտակիր մասնակցությամբ գիրակնորյա վարժարանի աշակերտներուն, գլխավորությամբ վարժարանի դնորեն Ռաֆի Սարգսակյան Թորոսյանի և թասադուներուն։ Ավարդող շաբաթավերջին ուրբաթ մայիս 1-ին և շաբաթ մայիս 2-ին Արևմտյան մեր թեմի ազգային երեսփոխանական ժողովի 43-րդ նստաշրջանը գումարվեցավ ազգային առաջնորդարանի Դիքրան և Զարուհի Դերղազարյան սրահին մեջ նախակահությամբ թեմիս Փարեչյան առաջնորդ սրբազան հոր և հյուրընկալությամբ Քրեսենտա Հովիտի եկեղեցվո հոգապարծության։ Երգորյա ժողովին կմասնակցեին թեմիս հոգևոր հովիվները, ազգային գետրոնական վարչության անդամներ, գրոնական ժողովի և ազգային վարչության անդամները, երեսփոխաններ, հոգապարծությանց ադենաբետներ, դնորեններ, վարիչներ, խնամակալ մարմնի և կասպսի անդամներ։ Օրագարկի վրա էին մեր եկեղեցիներու, վարժարաններու և առհասարակ ազգային կյանքի դարբեր գալվածներու մեջ դարվող աշխատանքներուն ընթացքն ու արդյունքը։ Ժողովը քննարկեց առաջնորդ սրբազանին, գրոնական ժողովին ու ազգային վարչության միամյա կորձունեության դեղեկակիրները, մշակեց հարաճիկա դարվան աշխատանքներուն գլխավոր քիձերը, որոնք կընդգրկեն եկեղեցական, գրթական և հարագից մարզերը։ Ազգային երեսփոխանական ժողովի արի պատրաստություն Ենսինոյի սրբոց նահատակած եկեղեցվո հարգին տակ նախակահությամբ առաջնորդ սրբազան հոր երեքշաբթի 21 ապրիլին դեղի ունեցավ թեմիս հոգևորականաց համակումարը։ Սրբազան հայրն ու հոգևորականաց թասը Արավոդյան սրբոց նահատակած եկեղեցվո մեջ կատարեցին քշերային ժամերկություն։ Ավարդին օրվան խորհրդածությունը կատարեց առաջնորդ սրբազան հայրը։ Համակումարը քննարկեց ազգային երեսփոխանական ժողովին ներկայացվելի կրոնական ժողովի դեղեկակիրը։ Ապա ժողովականները հանգամանորեն անդրադարձան հայկական ցեղասպանության 100-ամյակի ծերնարգներուն, որոնք տեղի պիտի ունենան Քաղութիս մեջ, ինչպես նաև Վաշինգտոն և Լիբանան։
Համակումարի օրագարկին վրա էին նաև տասախոսություններ, որոնց մեկը ներկայացուց դոկտոր Իդա Քարայան, որ նախաամուսնական խորհրդատվության մասին տասախոսություն զրույց էր։ Առաջնորդ սրբազանը գադարեց փակման աղոթքը։ Անկողնագություն հայտնեց համակումարի արդյունավոր աշխատանքներուն համար, անգամ միևս կարևորությամբ շեշտեց հայկական ցեղասպանության 100-ամյակի դեղին ու թերին մասին հոգևորականներու առաքելության մեջ։ Գրոնական համակումարը իր ավարդին հասավ Երեգոյան, առաջնորդ սրբազան հոր պահպանիչ աղոթքով եւ աշակերտ Քրիստոսի շարագանի երգեցողությամբ։ Շաբաթ 2 եւ Գիրակի 3 մայիսին դեղի գունենա ազգային առաջնորդարանի մշակութային թաստիարակչական հանցնախումբին գազմագերբած միջ թբրոցական ասմունքի մրցույթը Վահան Եվանու Շամլյան ազգային վարժարանի սրահին մեջ։ Հաջորդապար երկրորդ տարին ըլալով է, որ կգազմագերբվի այս մրցույթը, որուն նպատակն է մեր աշակերտները հաղորդ պահել մեր քրագանության մեծերու աշխարհին մեջ և քաչալերել ասմունքի արվեստի նկատմամբ անոնց սերը։ Նկատի ունենալով, որ 2015-ը ցեղասպանության 100-ամյակի դարին է, ասմունքի համար ընտրված գդորները վերցված են նահատակ քրողներու գործերեն։ 26 ապրիլի գիրագին մեր եկեղեցվո դոնացույցին համաձայն Գարմիր գիրագի էր, Սուրբ Հարության 4-րդ գիրագին։ Առաջնորդ սրբազանը եղավ Սուրբ Սարգիս եկեղեցվո ձխական համայնքին հետ և օրվան խորհուրդը վեր առնող պատգամը ուղեց հավատացյալներուն։ Սուրբ Պատարագի ընթացքին իր ուղաց պատգամին մեջ առաջնորդ սրբազանը ասավ. 5-7-ի 23 ապրիլին ցեղասպանության զոհ կացած մեր նահատակներուն սրբաթասման արարողությունը նոր չերմերանդությամբ կոդեբնդեց մեր ժողովրդի զավակները։ Նույն հավատքով և հոգիով մեր թեմի եկեղեցիներուն մեջ նահատակներու աջուններու ներկայությունը պիտի ունենանք, այնուհետև մեր հավատացյալները հարգանքով և երկյուղածությամբ պիտի թիմեն սուրբ նահատակներուն բարեխոսության։ Ան նշեց, որ աստվածային նախախնամությամբ և զուգաթիպությամբ ապրիլ 24-ին ետք Գարմիր գիրագիի օրը առաջին սուրբ պատարագը գմադուցվի մեր եկեղեցիներու մեջ, երբ մեր նահատակները իբրև սուրբեր արդեն բարեխոս են մեզի ուխտաբահ հայ հավատացյալին համար։ Առաջնորդ սրբազանը անդրադարձավ Սուրբ Էջմիածնի մեջ 23 ապրիլին դեղի ունեցած սրբաթասումի արարողության, ինչպես նաև անոր հաջորդող օրերուն ցեղասպանության 100-ամյակի նշման արարողությանց ու նախաձեռնություններուն, որոնց միջոցով հայության և արդարության ցայնը ուժգնորեն հնչեցին աշխարհի տարածքին։ Առաջնորդ սրբազանը հիշեցուց, որ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին կաթողիկոսը իր պատգամին մեջ շեշտած էր աննահանջ պահանջադիրությունը շարունակելու գամքը, շեշտելով, որ մեր նահատակները Սուրբ Հոգիով զորացած և մեր հոգևոր արժեքներով ոգեղինած հաղթեցին չարի պատերազմը։ Մեր նահատակները մեր ազգի քերակույն իդեալներուն համար իրենց արյունը թափեցին, որպեսի մենք նույն դեսիլքով ու հանցնարությամբ պայքարինք։ Մեր նահատակները գաբրին մեր կյանքին մեջ, որպես անլրելի զանգագադուն ի խնդիր մեր բռնապարված իրավունքներուն ձերբերման մեզ պայքարի մղող։ Առաջնորդ սրբազանը իր պատգամը եզրափակեց կոչ ուղելով, որ նույն արթնությամբ և հավատարմությամբ շարունակենք մեր պահանջադիրության երթը, միաժամանակ բարձր կնահատելով մեր ժողովրդին միասնականությունը, որ արդահայտություն կդավ ապրիլ 24-ի առիթով տեղի ունեցած նախաձեռնություններուն մասնակցությամբ։ Ուրբաթ 24 ապրիլի առավոտուն Բրբենքի Providence երկրորդական վարժարանին մեջ դեղի ունեցավ ցեղասպանության 100-ամյակին նվիրված արարողությունը, որուն առաջնորդ սրբազանին դնորինումով մասնակցեցավ Փարեշնոր Սուրեն Սարգավակ Հազարյան։ Արարողության կմասնակցեին մեկ ավելի գրոններու հոգևոր ներկայացուցիչներ։ Արարողության ընթացքին արդասանվեցան հայերեն աղոթքներ և երգվեցան երգեր։
վարժարանին վարչական պատասխանատուները եւ հայ աշակերտները իրենց խոսքերում մեջ անդրադարձան 100 տարի առաջ տեղի ունեցած ցեղասպանության եւ պատմեցին ընտանեկան պատմություններ, շեշտելով պատմական իրականության համաշխարային ճանաչման կարեւորությունը։ Աղոտկի պահը վերջ կտավ վարժարանի հոգևոր մատագարար Նիկոլա Էստրադայի աղոտկով, աղոթակցությամբ Սուրեն Սարգավակի, Ռաբի Դեբրա Սիլվերի և Քվիրջոլին Սանտիագոյի։ 5-7-ի 14 մայիսը համբարձում է, այս տոնին առիթով, կեսօրի առաջ ժամը 10-ին հանդիսաբերությամբ առաջնորդ սրբազանհոր, Սուրբ Պատարագ պիտի մատուցվի Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ։ Պատարագ են վերջ ժամը 11:30-ին ճաշկերույթ մտեղի պիտի ունենա Գլենդելի Brandview ճաշարսրահին մեջ, որ կազմակերպված է ազգային առաջնորդարանի Դիգնաց օժանդակ Մարմնին կողմէ։ Համբարձման այս ցերնարգը գվայել է առաջնորդ սրբազանհոր հովանավորությունն ու ներկայությունը։ Հյուրընկալն է ազգային առաջնորդարանի բարերարուհիներեն Դիգին Նունե Սեփեջյան։ Հավելյալ տեղեկության ցամար կարելի է հերացայնել ազգային առաջնորդարան։ Հանրային վարժարաններու հայ աշակերտներու դպրոցական ցանկին հետևող ազգային առաջնորդարանի ԿԱՍՊ ցանցնախումբը 5-7-ի 14 մայիսի հետ միջօրեին կազմակերպած է հանդիսությունը նվիրված Գլենդելի հանրային վարժարաններեն շրջանավարտ հաջողակ աշակերտներուն, որոնք կհաջախեն Hoover, Glendale, Crescent Valley, Clark Magnet եւ Daily երկրորդական վարժարանները։ ԿԱՍՊՍ-ի երկրորդ հանդիսությունը տեղի պիտի ունենա 5-7-28 մայիսի հետ միջօրեին, որ նվիրված է Լոս Անջելեսի հանրային վարժարաններու համագարքի երկրորդ տեղամասի երկրորդական վարժարաններու 9-րդ-ին 12-րդ կարգերու հաջողակ աշակերտներուն։ Քնահանդանքի ցերնարգը տեղի պիտի ունենա Նորթ Հոլիվուդի Grand High School-ի սրահին մեջ։ Ցերնարգները կվայելեն առաջնորդ սրբազանհոր հովանավորությունը։ Նշենք, որ ԿԱՍՊՍ-ը 19-րդ տարին լալով Գլենդելի մեջ կգազմագերբե այս ցերնարգը, իսկ 9-րդ տարին է Նորթ Հոլիվուդի մեջ։ ԿԱՍՊՍ-ի հանձնախումբի գործունեությունց եւ ցեղասպանության 100-ամյակի աշխատանքներու ծիրին մեջ 3-7-ի 24 մարտի երեկոյան Glendale Unified School District-ի Board Meeting-ի նիստին խորհրդի անդամները խոսեցան ԿԱՍՊՍ հանձնախումբին հետ կազմակերպված գազմագերբված աշակերտական մրցումի մասին, որ կընդգրկեր ասմունքի եւ արվեստի դարբեր արդահայտություններ։ ԿԱՍՊՍ հանձնախումբի ներկայացուցիչները մասնակցեցան ներկայացման, որ կատարվեցավ ժապավենի ցուցադրության ընկերակցությամբ։ Ժողովը որդեգրեց ցեղասպանության 100-ամյակին մասին փանացևմը, որ ճանաչում գուտա ցեղասպանության։ Հետևինք նկարահանումին։ Before we get into the next acknowledgement and recognitions, it's the GUSD CASP commemorating the 100th anniversary of the Armenian Genocide Contest. And before we embark in this presentation, we are approaching the students on January 14th at Glendale Unified School District kicked off 100 days to the 100th anniversary of the Armenian Genocide and the factor of I remember and I demand. And it reflects a lot of things that we remember back of even my own grandmother, who my grandmother was an orphan when she came to Cleveland, Ohio in 1916 at age 13 years of age. And my grandfather was an orphan on his side. And I look at life and you appreciate it. What we go through in life as Americans and Armenians, we're a country of immigrants, but it's a very important year to all Armenian Americans across the world that we pay tribute and respect to what took happen in the first genocide of the 20th century. And we have a very important group that's been a community partner with Armenian students and all students in public schools. And we have the cast with us today to commemorate the 100th anniversary of Armenian Genocide. The Board of Education wishes to recognize the winners of Glendale Unified School District / Committee for Armenian Students in Public School Contest commemorating the 100th anniversary of Armenian Genocide through art and understanding. Students in grades 4 through 12 attending Glendale schools were invited to participate in a district-wide contest. Students could show their creativity through digital media, 2- and 3-dimensional art pieces, and through essay and poetry compositions. Here this evening to announce and recognize the winners of the competitions from the CASP organization is Executive Director Arsine Hovhannessian. Thank you, Ms. Karapetyan. Dear Glendale Unified School District board members, Dr. Sheehan, and community members,
Months ago, the GUSD board and administration utilized the centennial of the Armenian Genocide as a teaching opportunity for the youth of Glendale. With the collaboration of CASPS, they devised and implemented an art, poetry, essay, and digital media contest for 4th through 12th grade students. Each school site conducted its own contest and presented its finalists in each category to the district. GUSD and CASPS board members then had the privilege of evaluating amazing works of art and digital media, as well as poignant poetry and essays. This experience has taught many the value of understanding, education, collaboration, and hard work. CASPS thanks the GUSD Board of Education and Dr. Sheehan for promoting harmony through education and teaching our youth about ongoing injustices perpetrated against humankind. We also thank Dr. Sebastian Puccio for implementing this program with dedication and professionalism. With the help of Jackie Scott, they brought this contest to fruition. And now, we are honored to present the awards for the GUSD/CASPS Art, Poetry, Essay, and Digital Media Contest commemorating the 100th anniversary of the Armenian Genocide. Thank you to the hundreds of students who participated and to all the teachers and principals who encouraged them throughout the process. The Board of Education of the Glendale Unified School District extends its congratulations to you as a winner in the GUSD CASPS contest commemorating the 100th anniversary of the Armenian Genocide through art and understanding. Your imagination and creativity are to be commended. We are very proud of you and wish you continued success to all your future endeavors. And this goes to every winner. Հոլիվուդի Ռոզևալեք Փիլիբոս ազգային վարժարանի 11-րդ դասարանի աշակերտները 5-7-ի 30 ապրիլին իրենց ուսուցիչներուն ընկերակցությամբ Հայաստան ուղևորութենե առաջ ուխտի եկածային ազգային առաջնորդարան եւ մդերմիկ պահ մփոլորեցին առաջնորդ սրբազանին եւ հոգեւոր հայրերուն հետ։ Ազգային վարժարաններու աշակերտության համար ազգային առաջնորդարանը դարեգան ուխտակնացության ժամատրավայր է։ Այս այցելությունը սակայն հատուկ իմաստ ստացավ, որովհետև գզուկատիբեր նաև ապրիլյան օրերուն, երբ մեր ժողովուրդը աշխարհով մեկ գհիշադակե ցեղասպանության 100-ամյակը եւ գվերանորոգե ազգային պահանջադիրության գամքը։ Աշակերտներուն պատրաստած հայդակիրնալ ընդհանրապես արդացոլացումներ այդ գամքին։ Աշակերտները ազգային առաջնորդարանի Սուրբ Տերթատ եւ Սուրբ Աշխեմ մադրան մեջ ունեցան աղոթքի բահմը։ Առաջնորդ սրբազանին գողքինեին արժանապատիվ դերվիկեն ավակ քահանա Վասիլյանն ու արժանապատիվ դերնարեկ ավակ քահանա Փելիվանյանը։ Այնուհետև Դիքրան եւ Զարուհի Դերղազարյան սրահին մեջ ներկայացուցին քեղարվեստական Գոգիկ Հայդակիրմը եւ լսեցին առաջնորդ սրբազանին պատկամը։ Հայդակիրը գազմված էր սրդի խոսքե, ազգային եւ ժողովրդային երգերե, ասմունքներե եւ երաժշտական մատուցումներե։
Աշակերտության գոմե բացման խոսք արդասանեց Նարեկ Քուչերյան։ Ողջույն, բարձրաշնոր սրբազան հայր, արժանապատիվ քահանահայրեր, Ռոզ և Ալեքս Փիլիպոս ազգային վարժարանի 11-րդ դասանի աշակերտներս, ողջունում ենք ձեզ և ուրախ ենք կրկին այցելելու ազգային առաջնորդարան ձեր հայրական օրհնությունը ստանալու։ Այսօր այստեղ ենք եւս մեկ անգամ վկայակոչելու, որ մենք մեր պապերի արժանի զավակն ենք, մեր լեզուն ու մշակույթը պահպանող ու գալիք սերունդի ճաղագիրն ու հաջորդողը։ Այս օրերին, երբ հայոց ցեղասպանության ճանաչման խնդիրը օրհասական է, մենք առավել լրջությամբ ու սրտի թրթիրով ենք հետևում ընթացող դեպքերին։ Մենք մեր նախնիների առաջ պարտ ունենք կատարելու, մեր դատը դեռ չի վերջացել։ Սրբազան հայր, Սպիրկում ապրող սերունդը միշտ էլ պատսպարան է զգում մայր եկեղեցու շուրջը, քաչալերում աղոթներով և ապագային նկատմամբ հույս ամբարում։ Վստահեցնում ենք ձեզ, որ միշտ էլ զորավիկ ենք լինելու մեր հայրենիքի, քրիստոնեական հավատքի և ազգային ինքնագիտակցության պահպանման գործընթացին։ Մի քանի շաբաթից մենք, 11-րդ դասանի աշակերտներս, պիտի այցելենք Հայաստան, մեր երազանքների և արմատների բնորանը։ Հպարտությամբ ու ակնածանքով մեզ հետ պիտանենք ձեր հայրական օրհնությունը, աղոտ ու պատգամը։ Օրհնեցեք Տեր Հայր, Աստված օգնական սրբազան հայր։ Հանդիսավարությունը կատարեց Սևակ Ինջեյան, որ հաջորդաբար իր ընկերները հրավիրեց ասմունքելու, երգելու և նվագելու։ Thank you.
Վարժարանի դաստիարակներեն Դիգին Թամար Թյուֆենկչյան Սերայդարյան հրավիրեց առաջնորդ սրբազանը, որպեսի իր պատգամը ուղե 15 օրի հետ Հայաստան ուխտի կացող 61 աշակերտներուն։ Ճիշտ է, քիչ առաջ արդասանեցիք, որ մենք քիչ ենք, բայց աշխարհ իմացավ, որ հայը ով է։ Մանավանդ այս տարի, անցյալ շաբաթ, երբ մենք մեր ցեղասպանության հայրամյագի ոգեգոճական ծերնարդներ ունեցանք, հայրենիքեն սկսյալ աշխարի բոլոր երկիրներեն և քաղուտներեն ներս։ Բայց նաև ես այսօր պիտի ասեմ, որ մենք հայրամյագի առիթով ամբողջ տարին գհիշեմ և գպահանջեմ նշանապանի կամքով առաջնորդ վեցանք։ Այո, մենք հավատքով հիշեցինք մեր նահատակները, մենք հավատարմությամբ հիշեցինք մեր նահատակները և արդարությամբ բանջեցինք մեր իրավունքները և իրավունքով բանջեցինք մեր իրավունքները։ Եվ միշտ խոսած ենք, և միշտ բանջած ենք, և Փառք Աստուծո, որ այսքան դաստամյակներու մեր բանջադիրության ոգին որ արդայդվեցավ դարբեր մագարտակները, սկսած է առավել և ըստ լսելի դառնալ, և դուք իմացաք դարբեր երկիրներ արդեն ցեղասպանությունը կճանչտան։ Եվ երեք հավանաբար ոմանք իմացան, Վաշինգտոնի մեջ մամլո ասուլիսմը տեղի ունեցավ, պրես կոնֆերանսը, գիտեք, որ Գիլիգյան Մերաթորը դարձյալ եղած է զոհը ցեղասպանության, Գիլիգիայեն աքսորիալ կաթողիկոսը, քաղաքական կաթողիկոս իր միապանությամբ, Սուրիո վրայով ի վերջո Աբաստան կդավ Լիբանան, Անտիլիաս և այնտեղ մեր կաթողիկոսարանը գիտեք։ Սակայն մենք իբրև Սուրբ Աթոռ, իբրև միապանություն գործընծած ենք մեր կաթողիկոսության բոլոր գալվածները։ Եվ երեք Վեհապար Հայրապետի Արամարաչին կաթողիկոսի հանձնարարությամբ մեր իրավապանները այնտեղ պաշտոնապես հայտարարեցին, որ Գիլիգիո կաթողիկոսությունը իբրև պահանջադեր Աթոռ թատ կփանա թուրքական կառավարության թեմ պահանջելու մեր կաթողիկոսարանի գալվածները։ Եվ այս մեկը ցույց տալու համար, որ մենք պահանջադեր ազգի զավակներն ենք և ժառանգորդներն ենք և միշտ արթուն պիտի մնանք։ Եվ մեր արթնությունը գաղթյալ է սիրելի աշակերտները ձեր արթնությանը։ Մեր հաջողությունը գաղթյալ է սիրելի աշակերտներ, ցեր նախ և առաջ գյանքի հաջողություն են, և մեր ազգի աբական գաղթյալ է ցեր փայլուն աբակային։ Հետևաբար մենք շատ բան կակնկալ ենք ձեզ մեջ, և մեր հույսերը կապված են ձեզի։ Եվ մենք հպարտ ենք մեր բոլոր ազգային վարժարաններով, հպարտ ենք մեր բոլոր աշակերտներով, և այս պարակային հպարտ ենք Ռոզ և Ալեքս Ֆիլիպոս ազգային վարժարանով։ Ամեն անգամ, որ ես թե վարժարան կհանդիպիմ, թե երբ աշակերտները կուքան, ձեր ներկայացած քեղարվեստական հայտակիրները և ձեր ղարկաբաղությունը իսկապես մեծապես տպավորած են, ապրիկ աշակերտներ։ Գուզեմ, որ ծափարենք ձեզի օրհնյալ լակ, և իմ մաղթանքը և աղոթքը պիտի լինի, որ երբ Հայաստան մեկնիք, երբ այնտեղ աղոթեք, երբ այնտեղ հայրենասիրական երգեր երգեք, երբ այնտեղ ձեր ուխտը վերանորոգեք, առավել ևս հայս գալով, առավել ևս հայացած վերադառնաք այստեղ։
Ես անգամ միևս կուզեմ կնադել մեր վարժարանը, տնօրենուհին, ուսուցիչ ուսուցչուհիները, որոնք իրենք առաջնորդեցին այստեղ, և գործնեմ ձեզ։ Աստված ձեզի հետ լա, բարի ճանապարհ ձեզի, փարով երթակ, վայելեցեք, բայց միշտ չմոռնակ, որ միշտ ձեր նախապատվությունը պիտի լա այն, որ երբ Հայաստան կգտնվի, գիտնան, որ Սպյուրքեն եկող աշակերտները այնտեղ ձեր քույրերը և եղբայրները ինչ շնորհալի են։ Գիտնան ձեր քույրերը և եղբայրները այնտեղ, որ մենք Սպյուրքի մեջ, հատկապես Ամերիկայի մեջ, ինչպիսի դիբար աշակերտներ կթաստիարակենք և կգրթենք։ Եվ անոնք տեսնեն ձեզ, իրենք ևս հպարտանան ձեզմով և ասեն. «Աբրիկ սիրելի աշակերտներ, աբրիկ Սպյուրքահայ աշակերտներ, մենք հպարտենք ձեզմով, փարով եկաք, փարով վերադառնաք և երբեք չմոռնաք ձեր քույրերը և եղբայրները հայրենիքեններս, և ինչ որ պիտի լա կավակային, ձեր ուխտի մեջ հավատարիմ հանուն հայության, հանուն Հայաստանին, հանուն հայրենիքին, վասն մեր եկեցու պայծառության և Աստծո պարքին համար ըրեք, փառքով և պատով և Աստված միշտ կօրհնե ձեզ և ձեզ հետ կլա։ Օրհնյալ լագաշակերտներ, Աստված օրհնե ձեզ բոլորդ»։ Հանդիպումը վերջ կդավ առաջնորդ սրբազանին բահբանիչ աղոթքով, ավապոլորը երգեցին Գիլիգյան և Հայաստանի կայլերքը։ Խմբային լուսանկարեմը ետ աշակերտները խումբ-խումբ այցելեցին ազգային առաջնորդարանի բաժանմունքները և ծանոթացան ազգիդան հարգինդակ դարվող աշխատանքներուն։ Մեկնել է առաջ աշակերտները նվեր ստացան Ուիլյամ Սարոյանի պատմական խոսքով պատրաստված «Որմաստեն» օրինակներ։
Սիրելիներ, ազգային առաջնորդարանի գիրագնորյա գրոնական ծրագիրը գավարդենք Սաղմոս քրկի 118-րդ գլուխի 14-րդ համարով, որ գսե. «Քու բադվերները տեղան ամբողջ հարստությունս, անոնց հետևելուն մեջ կդա ուրախությունս»։ Սիրելիներ, ցեզի գմախտենք բարիկներով լեցուն շաբաթը, Աստված բոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում, ցտեսություն։